Thank you.
Güzel herin ağızına. Aşır batmakan oraya. Hayastani hanrada dükkan. Arki batmakan yok. Burada bedev. Razmagan Gordzic, general. Getagan, mezavan, mezor. Merhayrena gitsa. Շատ փորձառու դիվանագետը եւ ժառանգությունը ինչպես նաեւ այլ ազմագերություններ, ուսացություններ, քաղաքացիներ որոշել են, որ Հայաստանի առջև մարտահրավերը այնքան բարձր է, որ պետք է իրար միանան։ Եվ այսօր մենք մեկնարկն ենք գալիս նոր որակի, նոր խարիզմայի, նոր ղեկավարության շարժման։ Ռաֆի Օվամեսյանի խոսքը։ Եվ Հայաստանում ստեղծված իրավիճակի կապակցության, Արցախի, երկրում տիրող իրավիճակի, ինչպես նաև այդ պաշինքի ստեղծման դրա պատմական լինելու հանգամանքի և նաև մեր բուրժականության հասնելու հաղթանակի։ Սերան Օհանյանին, Ռաֆի Օվանեսյանին և ինձ շատ բան է միավորում և անցյալում և այսօր։ Երեքս էլ եղել ենք Արցախի, Հայաստանի պետականության ստեղծման ակունքներում։ Սերան Օհանյանը եղել է ռազմական ճակատում, Ռաֆի Օվանեսյանը և ես եղել ենք դիվանագիտական և յուրաքանչյուրս այս տարիների ընթացքում մեր ներդրումն ենք բերել Հայաստանի պետականության կայացմանը։ Ես և Ռաֆին անկախության առաջի օրերին, Ռաֆին նույնիսկ ավելի շուտ երկրաշարժից անմիջապես հետո, փոխել է իր հանցիս կյանքը նահանգներում, վերադարձել հայրենիք։ Ես դա արել եմ 91 թվականին, անկախությունից անմիջապես հետո։ Մենք եկել ենք մեծ հույսերով, իղձերով, որպեսի կարողանանք իսկապես ստեղծել առաջի հերթին մեր նախնիների երազած Հայաստանը, այս ամենը կարևորը ստեղծել մեր ապագա սերունդների համար հանգիստ, անգախ, բարգավաճ մի հանգրվան։ Թեև պարոն Օհանյանը ասել, բայց ևս մեկ անգամ, քանի որ իսկ բանակ պատասխանատվությունը հրված, նշեմ, որ միացել են մեզ ժողովրդական կուսակցությունը, արդարություն կուսակցությունը, մեզ միացել են նաև հասարակական կազմակերպություններ, միացյալ հայեր հասարակական կազմակերպությունը, կարմիր մերետները, կարմիր մերետները իսկապես պետք է կարում ու պայքարում, և անգախ դատարաններ,
Başbağan Hasarakakan Kazmakçı'dır. Sireli aynakisler, yöfelerler, yankı baykarı, baykarı yöpeyecek idatları.